Եթե հիմա, եթե հիմա չլսենք, ստերես 20 օքու 30 օքու։ Բաղը, դուք լավ եղեք։ Ձեր հետը սկսվի 20 օքու 30 օքու։ Բաղը հազարավոր մարդիկ են ստեղ հավաքվել։ Դուք նախ չիք, եղբայր, ծներեք։ Ասեմ Արտակյան դրության ռեժիմում չի կարելի դիմա առանց դիմակի հավաքել։ Հիմա մենք այդ աստված չանի վիրուսը լինի, բոլորը վարակվում են եւ ձեր ընտանիքի անդամները։ Իսկ արտակար միոպեն, իսկ արտակար դրության ռեժիմում իրավունք ունեն բանկերը զանգեն փողոց բանկերը միոպեն դներեք էլի զանգում են մարդուն, ասում են գալիս ենք ավտոտ վերցնենք ձեր իրավունք ունեն բանկերը այս ընթացքում մոգո գուտ կրեդիտ մարքսեն երբար լավ են միոպեն այս ընթացքում 500,000 մարդուն բարգային արձակորդ հատակել։ Այսօր բոլոր մարդիկ երոքեր իրանց բանկերի հետ նորմալ ճիշտ աշխատանքային հարաբերություններ ունեն, բանկերը բոլորին էլ ըմբռնումով են։ Դա ճշմարտություն չի, պարոն Փաշինյան, հավատացեք, որպես քաղաքացի անձամբ խնդիր ունեմ, գրավոր բոլոր տեղերը գրել են, հավատացեք, կոնկրետ օրինակով, անպայման։ Եթե նույնիսկ շատ օրինակ ունեք, խնդրում եմ 5 հատ կոնկրետ օրինակ տվեք։ Շատ նամակը փոխանցեք, ես անձամբ կկարդամ եւ անձամբ կոնկրետ օրինակներով մենակ մի պայմանով։ Խնդրում եմ հերրու կանգնեք իրարից, դիմակներ ունեցեք։ Դրա համար մենք եթե նույնիսկ ձեզ հիմա ասում եմ, որ վայ, հիմա այն վերևը ասում եմ, ի՞նչ կա, ասում եմ մարդիկ ասում են, բանա, սուտա, չկա տեղ։ Չէ, մենք հավատում ենք, պարոն Փաշինյան, բայց մենք դրա համար այսօր 20-30 հոկով ենք եկել, ի սահմանված հեռավորությունը պահելով, կենտրոնական բանկի կենտրոնական բանկի պարոն Փաշինյան տեղեկացնենք, որ մենք էս երեք օրը մի րոպե կներեք։ Որոշում կայացրել, որ առանց դիմակի տուգան են դրսում։ Կարող է նաև այդ մոշումը տաց։ Ոչ մեկ չի իջա կենտրոնական բանկի 30 բառ, որովհետև մարդիկ խնդիր ունեն։ Զանգում են, մարդը հացի փող չունի, ասում են գալեն ավելի վերցնի։ Լավ, ելնի։ Գիտեք ինչ կներեք։ Հենց տվեք այդ կոնկրետ օրինակ։ Ուրա, Փաշինյան, ներողություն, բազում։ Ես ձեզանից սպասում եմ 5, չէ, բազում պետք է։ 5, 5, 5, 5 կոնկրետ օրինակ տվեք։ Այդ 5 կոնկրետ օրինակով կներեք։ Անձամ, ներողություն, Միքայել այն անունը։ Միքայել, ես ձեզ հիշում եմ։ Միքայել ջան, այդ 5 կոնկրետ օրինակը կտակ, այդ 5 կոնկրետ օրինակով կհամոզվեմ, որ ճիշտ եք ասում, այդ 5 օրինակով կզբաղվեմ, ուրիշ 5 օրինակ կուզեմ, ուրիշ 50 օրինակ կուզեմ, պայմանավոր 5 օրինակ։ Անպայման երբ կտակ, ուրեմն ինձ կտակ։ Իմ օգնականնա էլեկտրոնային փոստով կամ արձերեն կտակ, ես անձամբ կկարդամ եւ կծանոթանամ, բայց էս անընդունելի է, հանուն ձեր առողջությանը։ Գիտեմ, պարոն վարչապետ, խնդրեմ, շատ եմ դժգոհում, որ աշխատատեղերի վերաբացման հետ կապված։ Չէ, բայց անպայման։ Այդ 5 օրինակը տվեք, անձամբ կտանեք։ Այո, 5 օրինակն են կոնկրետ կհետևեն թեթևին։ Որ ծանոթանաք կզարմանաք ուղղակի։ Շատ լավ։ Խոսք եմ տալի։ Ես էլ խոսք եմ տալիս, որ դե պրոբլեմ կտեսնեմ, որ արդյոք բանը կա, պրոբլեմ կա։ Մի բան է, պարոն վարչապետ։ Պարտականաշ քաղաքացի եմ ելել, հարկերը մուծել,
բարոյական քաղաքացի ենք ելել։ Այսօրվա դրությամբ մենք զորացված ենք։ Բարո պաշինա, շնորհակալ ենք ձեզ։ Վերանայեք մեր ժողովրդի փողը։ Պարոն վարչապետ, տրանսպորտի հետ կապված որոշում կարող է լինել բացվել։